Սուրբերը իրենց օրը եւ տեղ ունին պատին վրա օրացույցին մեջ։ Բանաստեղծները օր չունին եւ ոչ էլ տեղ։ Թափառական ապրումներ, ժամանակ են դուրս եւ միջոցեն արկախ, բանաստեղծները, որոնք հանկարծ կհայտնվին անսպասելի պահուն, կդրոշմեն պահը հոգեկան սարսուրով մը ու կանհետին։ Նույնպես անակնկալ, ինչպես եկած էին, մինչև մյուս հանդիպումը, ով գիտե երբ, ով գիտե ուր, որուն, այսպես է, բանաստեղծները օր չունին Սուրբերուն պես, ունին իրենց պահը։ Վահան Թեքեյան բանաստեղծը պահ չունի, որովհետև կյանքի բոլոր պահերուն հավատարիմ անձնագրիչն է, մնայուն ընկեր մը, անբաժան ուղեկից մը, ամենօրյա մեր ապրումները բացատրող կամ հաստատող իմաստուն մը։ Այսպես է բնութագրում մեծ բանաստեղծ Վահան Թեքեյանին Անդրանիկ Սարուկյանը։ Օտար երկնքի տակ գոյության համար մաքարող և հայրենիքի կարոտով ապրող Սփյուռքի բնազուր քայը Վահան Թեքեյանի ստեղծագործության առանցքն է և միշտ աստվածային ներշնչումով է նա անդրադառնում հայոց եկեղեցուն, հայու հոգուն, հայոց լեզվին, հայոց պատմությանը։ Լինելով խորապես ազգային բանաստեղծ, Վահան Թեքեյանը միշտ իր հոգու ծննդավայրը համարել է հայկական եկեղեցին և մեծ վարպետությամբ կրել։ Եկեղեցին հայկական ծննդավայրն է հոգվույս։ Ինչպես քարա իր մնդարցակ, պարզ ու խորունք, մութ ու լույս, իր գավիթով հյուրընկալ, իր լայն բեմով ու հեռուն կանգնած իր լուր խորանով, որ կարծես նավում է ծպխուն։ Եկեղեցին հայկական, ես աչքս քոց կտեսնիմ ու կշնչեմ, կլսեմ, իր Հիսուսով մանկադեմ, իր սեղանեն մխացող քուլա-քուլա խունկերով և իր պատերը ցնցող աղոտքներով ալեխրով։ Եկեղեցին հայկական, բարձրբերդն է հավատքին իմ պապերուս, որ հողեն զայն քար առ քար հանեցին, և երկինք են իչուցին զայն ցող առ ցող, ամպ առ ամպ, ու թաղվեցան անոր մեջ հանդարտությամբ, հեզությամբ։ Եկեղեցին հայկական մեծ վարակույր մե բանված, որուն ետև սկիհին մեջ կիչնե ինքը Աստված, որուն առջև գլխահակ կուգայի մազգս ամբողջ, հաղորդվիլ անցյալին հաց ու գինով կենսարողջ։ Եկեղեցին հայկական, ծովում դիմաց ալեկոց նավահանգիստ մե խաղաղ, ցուրտ գիշերին հուր ու բոց, ու տոթակես ցերեկին անտարմն է ստվերոտ, ուր շուշաններ կծաղկին շարականի գետին մոտ։ Եկեղեցին հայկական մեն մի քարին տակ գետնի, դեպի երկինք բարձրացող գաղտի ճամփ համը ունի։ Եկեղեցին հայկական հայ հոգին և մարմնույն զրահան դերցն է փայլուն, մինչ իր խաչերն են դաշույն և զանգակներն են բոմբյուն, ու երկն է միշտ հաղթություն։ Վահան Թեքեյանը ծնվել է 1878 թվականի հունվարին Պոլսում, կեսարացի ավանդապահ ընտանիքում։ Հաճախել է Ներսիսյան, Պերպերյան, կենտրոնական վարժարանները։ 1894 թվականին ընդհատվում է Վահան Թեքեյանի ուսումը և նա աշխատանքի անցնում որպես գրագիր Պոլսի ապահովագրական ընկերության գրասենյակում, որից հետո մեկնում է Անգլիա, Ֆրանսիա, Եգիպտոս, իսկ 1911 թվականին կատարում է իր առաջին ճամփորդությունը դեպի Արևելյան Հայաստան, մասնակցելու համար կաթողիկոսական ընտրության Եգիպտոսի հայոց պատգամավորի հանգամանքով։ Իջմիածնից դեպի Երևան իր ճանապարհին բանաստեղծի ականջին է հասնում հեռվից խուլժխորը Հրազդանի, որուն գորումը ահեղ կլցնե տարածությունը շուրջի, և այդ մեծ խորուրդ պարունակող գետի խշշոցը նվաճում է բանաստեղծի հոգին ու միտքը և ստեղծվում է անզուգական Հրազդան խորագրով ոտանավորը։ Հոն Հրազդանն է հիմա, և իր գորումը ահեղ կլեցնե տարածությունը շուրջի, ով խուլ ժխոր, որոթին մակրության մեջ լուսահեղ, զերտ բզյոն մը մեղվանոցի կկախվի, կմոտենաս ու տակավ կհամակե ձայնը քեզ, կմտնեն ներս ականջներետ և սրտետ, միջտաշտին մեջ ալ կարծես
գծովանա պրպրադես և գնդանա կեզվարելով իրեն հետ։ Իչածը մութը հիմա, մասիսի հին երկինքեն, ուրկե այնքան արևներ ալ բարցրացան։ Իչածը լուր ու հանդարտ, փոշի պես ձյունեղեն, կամանցյալի իբրև աչյուն սրբազան։ Երբ կամուրջեն անցնելով ալ կհասնիս Երևան, գետին աղմուկ նարբեցուցած ես քեզ։ Իր ջրվեժող ալյած տակ անհետացած է ներկան, պատմության մեջ պապերութ հետ կկալես։ Եվ ինչ հմայք քիչ հետո, երբ Հովվատունը հայոց, ուր կմտնես իբրև դղյակ Թահիրենի, բերդիմը պես կգենա գետին վերև ծասումնակոց և այդ անվերջ մրնչունով կորորվի։ Կիշերվան մեջ կմնաս պատշկամբին վրանոր, ծերեքվնը մասիսն աչքիտ մեջ է դեր։ Եվ կխորհիս հայության մասիս Իրանն է հզոր, և Հրազդան իր աղաղակ անմեր։ Այո, մասիս Իրանն է հայության, բայց կատարվում է ահավոր բանմը, մեծ եղերնը, սրի է քաշվում արևմտահայության մեծ մասը, Եփրատի ջրերն ու տեր զորի անապատները հեղեղվում են հայի արյունով, սրի է քաշվում համարյա ողջ արևմտահայ մտավորականությունը։ Քար մարդկության աչքի առաջ կոտորվում էր մի ազգ, քաղաքակիրթ մի ժողովուրդ, իսկ մեծ տերությունները չէին նկատում աշխարհը բաժանելու և մարդկային արյունից շահույթներ կործելու մոլուցքով էին տարված։ Դեպքերի բերումով այդ ահավոր թվականին Վահան Թեքեյանը հեռու էր իր ծննդավայրից և ճակատագրի բերումով փրկվեց կոտորածից, փրկվեց և դարձավ այդ մեծ եղերնի ողբերգում։ Ահավոր բանմ այնտեղ կկատարվի մութին մեջ, դժոխային այս տրաման ինչպես կրնա պատմվիլ, ազգ մը ամբողջ, խորհեցեք, երեք կապրեր, կվոգորեր, միտքը լույսին կբանար, և տակավ սիրտն ալ հույսին, կբարձրանար ճահիճեն, ուր խրած էր ատենոք, թևերն արդեն կթոթվեր, ինք զինք արդեն եթերին ամպերուն մեջ կկարծեր, և ահա ճիշտ այդ պահում, ոսող աստված մ անշուշտ, որ դարանած էր դիտեր անոր վրա արձակեց ամբողջ չարիքն աշխարի, ոտքի հանեց բովանդակ հրեշությունը իքուն, մեծ օցերու, վագրերու, շակալներու դեմքերով պատվեցավ ոտքերուն, խացատեց կուրծքն ու հասավ անոր վզին աչքերուն, և իր ժանիքը մխեց ճիշտ ուղեղին մեջ անոր, զոր արյունին հետ ահա անգլիզ է հեշտագին ու կծծե սկլխած, ահավոր բանմ այնտեղ կկատարվի մութին մեջ, կսպանեն ազգմ այնտեղ, որ կյանք ուներ և շնոր, ուներ հանճարն ապրելու, նորոքելու ալ ինգզինք, գեղեցկացած էր տակավ ու թարմացած, ահ, որ կան, և այդ ազգը մերիններ, և կսպանեն զայն հիմա, զայն կսպանեն, օգնություն, ահ, օգնություն, օգնություն, փրկվեց Վահան Թեքեյանը մեծ եղերնից, նա դարձավ արևմտահայ վերջին դասական բանաստեղծը, մեր գրականության շքեղ և հարատևող երևույթներից մեկը, որ այնպես խորն է զգում տարապած բազմաչարչար հայու հոգին։ Ինչ է հոգին, հայու հոգին, հարցուցի մերդ ինքսինքիս, և մերդ լացավ, ու մերդ խնդած իմ հոգիս, անհույս լացավ, և հույսերով խոլարշավ, մրշկաթև մինչևի պարկ խոյացավ, որ մե հետո նորենսի տխրագին, ինչ է հոգին, հայու հոգին, ինչ է հոգին, հայու հոգին, ես ինձ իդեր հարցուցի, և ինչպես ամպ մը երևցավ անինցի, որ կիչն է վարում առախուղ կլլա մերդ, և մերդ ճերմակ ու վարդագույն, թերթ ար թերթ կտարացվի երեսն ամբողջ երկինքին, անհուն հոգին, հայու հոգին, ինչ է հոգին, հայու հոգին։
կհարցնեմ դրավախ, ու կգտնեմ զայն ծխի մեջ կիսատախ, բայց զրծին որմը, որ կկրվի անդատար, ծխնալ կսեմ զայն աղտոտել չի գրնար, և ընդմեջն իր այդ ծխին, սարսրագին, կհամպուրեմ հայու հոգնած սուրբ հոգին. Կարդալով Թեքիրյանի բանաստեղծությունները և թափանցելով նրա տողերի խորքը, հայը ավելի է հայանում, որովհետև նրա բանաստեղծությունները հայությանը ամրապնդող գաղտնի զորություններ ունեն։ Հաղորդումն ավարտենք Սփյուռքահայ անվանի բանաստեղծ Վահե Վահյանի Վահան Թեքիրյան բանաստեղծությունով. Հոգին իր խուն գրավ, ծխեց հայ հավատքի տաճարին մեջ, միտքը գանդեղ գրավ, վառեց հայ հանճարի կաճարին մեջ, նայվածք նարցուն գրավ, թափեց հայ վերքերու կրակին մեջ, ու կամք նաղեղի փրև լարեց հայ իթյալի սվածքին մեջ, երկեց գինին ուժը ցեղին և հայրենի հավերժ սոսին, աստղենիչած հողեն բխած հրաշքն անճար հայ տեսիլքին, պեղեց ոսկին կախարդ խոսքին, հանկահորեն մեր քարուքանդ, տեսլակերտեց ձայն նորապայլ ու դարերուն հանցնեց ավանդ, այրող անուրը դերվիզին սարքեց հպարտ զորահանդես, ու մարտիկներն արդարատենչ շիրիմներն կանչեց կրկես, մեր կորակոր նայվածքին դեմ հանեց անոնց շքեր թվես, ու հևասպար մեր կուրցքին տակ մակարման նոր հուրն արծարծեց, ծովերուն դեմ մեր արյունին, ծուխերուն դեմ մեր ավերին, հովերն իր մեարին հարաչ ու ծաղիքներն արտասվեցին, իր հոգին խառնարանեն աղաղակեց ցավը խորին, որուն թե մարդը մնաց խուլ, քարեր նախով զայն կրկնեցին, եղավ մրմունջ, եղավ մրունջ, սաստ ու ցասում ու պաղատանք, պահակ նարդուն հայ գանձերում և արտնության մեզ կոչող սանք, այլ երբ թումբերը պայթեցան, հեղեղն ահեղ մեզ վողողեց, մեր անցյալ են նետեց վաղվան, հոգին իբրև կամուրջ մմեց, և այդ վաղվան մեջ ավետեց անձրև, արև, անուշ գարուն, հողեն հառնող նոր-նոր ծիլեր ու նոր դաշտեր ծաղկածպուն, տեսավ հայկյան ծառը ծերուկ, նոր սաղարթներ հակած կրկին, ու տիկունքն հենց անոր բունին խորախոհեց արտասվագին, այլ ինչ սփոփ, ինչ խնդություն ճարագայթեց վերացման մեջ, երբ նրա զարդ թռչուններու լսեց սվարդ կեղ-կեղն անվերջ, կյանք տրոփող այդ երազով մեկ հատիկն իր փակեց խաղաղ, բայց կտեղա, պիտի տեղա հոգին մեզի արև ու շախ։ Սիրեցինք քեզ նախ տրոշագի մպես, մեզը սեր էին, երբ փոքր էինք դեռ, թե լերանց գադարն էիր բանձացեր, թե ծալեր, նետեր էին հիմա քեզ, բայց թե պիտի քար այն օրն ուր նորեն պիտի ծեծվեիր տուն լայն հովերեն, ու լուսավոր էր բիդի ծորկըդ մեզ, սիրեցինք կեզ նախ թրոշագի մպես, իպրև ուրենի մակեզ սիրեցինք, հերարցակ կլուխը տորժելով մեղմիվ, նայելով գոդրած ջուղերու թամթիվ, կանցնեին կովետ ժանդատե մանցինք, հաստապուն գոչխից ծարնելով կացին, կեզ մեր աչքերը ձով, ձով լացին, երբ այլ կվոստերետ շինեցին սրինք, իպրև ուրենիմը կեզ սիրեցինք, սիրեցինքս կեզ վրիժարու թանակ, հողին դագն էիր, երբ ծերկմը անդես կեզ մեջտեղ հանեց, շողացուցս կեզ թահիջը ըսկաց կեզ գոգորդին դագ և բահմը թողաց, բայց բահմը միայն գոդրեցար ժանքոտ տանակ նույն հետայն, և կեզ ծաղրելով թողուցին մինակ,
սիրեցին կսկեզ վրիժարութանակ, կսիրենք կեզ արդ հայրենիք շղթա, որոն պոստացման գմղեսզ մեզ, մեր միսերում մեջ, մեր վզին շուրջնես, և ամեն շարժում զոր գնենք հիմա մեզ գկալարե ծավերով անքուտ, բայց բիդի սիրենք հետ կնալ վերքերուտ, երբ որ թունտարնաս մանյակ մծաղգյա, գսիրենք կեզ արդ, հայրենիք շղթա. Կիշեր, ոտը կաղջ է այս կիշեր, առակաստի մնման, կարծես հանգարծ երգնքին մեջ աստվածները ոսող եղպայրացածը լային, ու ծաղիքներն ոտնագող մեղմիվ հոգի արնեին, և գույսերուն ավետման երևային հրեշտակներ, մեծ շուշաններ իծերին, ոտն այս կիշեր, այնպես կաղջ, այնպես կաղծ է ու խաղաղ, որ աշխարի վրա գարձես միայն սերեր գան չկնաղ, ու շուրտ է շուրտ համպույզներ միայն գարձես կթրին, ոտը կաղծր է, և ահա այդ կաղծրության մեջ անջար, ողագ գողագ երգինքեն իչնող ոտսիմը հանքույն գիչնավրաս մդածում նարհավիրքին, կերակույն, հոն, միլիոններ այս պահուս, կատաղության պանսպար մահ գդեղան միմյանց տեմ, անդիվ մայրեր հոն գուլան, հոն հայ աշխարը լրիկ գլատամպան հայության, ոտը կաղցր է այս կիշեր, առակաստի մնման։ Երազ, երազիս մեջ ես տեսա, երգինք նանգարծ պացվեցավ, գաբարակույն մեծ երգինք նոր ձանրացեր էր, այնքան, այնքան ճնշեր մեր վրա ու մեզ խեղտեր էր դագավ, ահա հանգարծ պացվեցավ, գապարի չի մնման, ու երգնքի մեջ տեսա արվակներու կով վջիդ և մարկերու մեջ կանաչ, մեր մանուկները գայդար և մեր գույսերը շիգնոդ, որոնց թեմքին վրա շպիտ և աչկերու մեջ իմա գխաղար լույսմը պայծար, տեսա մայրերն անոնց մոտ, կորովազեղ արծունքով, ձերունիներն ալեպար ու գդրիջները բոլոր, որ խաղաղած գործնեին պարիկ նորվան աբահով, և մինչ տեսա անոնց շուրջ կարնուկներու թարավոր հոդը հեզիկ արածող, տեսա և կայլմը հերուն, որ գորացրուկ կպախեր իդես
նախկին զոհերուն։ Պիտի մոռնանք։ Պիտի մոռնանք մենքս մեզ, մեր վիշտն ու վերկ նահակին պիտի մոռնանք, այնպես չէ, երբ մեր երգիրը դառնանք, ու աշխատինք ունկնդրել դագավ զարնել իր սրդին, ու մենք ու ան իրար ու քիչ առ քիչ ուժդանք ու կյանք, պիտի մոռնանք անսահման մեր գսկիձին հետ, նաև մեր հոգիները այրող ադելությունն անսահման, ու մեր աչքերը պայծառ, ու մեր քայլերը թեթև պիտի լան վերստին մեր հողին վրա մայրական, մարդոց չարիքը մեզի, և քու չարիքըդ աստվածիմ, պիտի կա օր մուրալ ևս պիտի գրնանք չհիշել, պիտի գրնանք մենք նորեն երգել, սիրել անարգել, Տեր, գիտեմ, գանուխ է, զիպախտն է տեր ոխերիմ, սակայն ով դեր, մոդեցուր այն առավոտ նուր նորեն պիտի գրնանք քեզ օրտնել հոգիներու մեր խորեն։ Հարության շունչն է ահա, Հարության շունչն է ահա, չարտագոդոր ասկտիմ, հորիզոնեն ձայր դված, որ կպչե մարմնույթ վրա, ամայություն, լրություն, օրորոց չէ, այլ շիրիմ երգիրն ամփոխչ ուր երեկ, թուն զոհվեցար անխնա, բայց Հարության շունչն է այս, ու զայնը սկաս պիտի թուն, կերեզմանի իսկ խորեն գուրցկիտ վրա չախչախված ու շուրթերուտ մսաթափ, և քու աչքերդ իքուն մարած աչքերդ արթնան պիտի լույսին նորապած, քու արյունդ փողփոչած խոդերը քեզ քսվելով պիտի դան քեզ նոր կյանքի կթոտ կքվանքն առաջին, մինչ կարչելով թուն անոնց համր սակայն աբահով շարժմամբ ոտքի պիտի ելես թափած պատանքը հողին, մեղմիվ, մեղմիվ, վախնալով քեզ դալ հուզումը սաստիգ, պիտի անցնին քարնային ձիձեռնակներն երկնքեն, մեղմիվ, գրունգը իջնե պիտի ցերքիդ քու մոտիկ, և սոխակները հեռուն պիտի մեղմիվ թայլայլեն, բայց թուն արդեն մոտեցած ես արվագի մահա, և քու վերքեր իր ջուրի մեջ խնամքով գլվաս, զայն գխմես, և հագած իբր հայլվոմը վրա օ խրովիչ տեսարան, քիչ մարդու զարդ տալ կուտաս, ու պլադակները դահա գհարտվին քիչ առ քիչ, մոխիրներուտ ներքևեն փոքրածուներ գհարնեն, ամենուրեք գշարժին արոր ու պահ ու պրիչ, և լուսասփյուր դաշտերուտ սագանաչ կողնե ծորեն, ու զորացած, աղվործած, հունցքի գիշերմը երբ որդում գհսկես կոլովով զավակներուտ վրա գայդար, որ արդին մեջ կնիրհեն, ահա աստղերը բոլոր, ով հարուցյալ գլխուտ շուրջ կլան, բսագմը պայծառ։